Իսկ գիտեք, որ Սամվել Կարապետյանը վարչապետ դառնալուց հետո ստեղծելու է աղքատության հաղթահարման հիմնադրամ եւ օրինակ 5 հոգանոց աղքատ ընտանիքը ամսական 150 հազար դրամ աջակցություն է ստանալու։ Ես միայն ուրախ կլինեմ։ Ինչպիսի ծրագիր է, ինչ կտա դա։ Ինչ կտա դա։ Երևի աղքատության շեմը կանցնենք սյո-տակի։ Այո, լսել եմ եւ գիտեմ, այո, եւ հավատում եմ, որ դա կլինի։ Հավատում եմ, որովհետեւ Սամվել Կարապետյանը այն մարդն է, կրկնված կլինեմ, որ ասեմ, որ նա Հայաստանի համար շատ մեծ գործ է արել։ Շատ մեծ եւ Հայաստանի եւ Արցախ աշխարհի։ Դա ողջունելի է։ Դե ուրախ կլինեք միայն։ Ես հավատում եմ այդ մարդու խոսքերին, հավատացեք։ 8 երեխա ունի, 10 շունչ մի տան մեջ։ Նպաստը մարդուն չեն տալիս։ Ինքն էլ թոշակառու է, մի աչքը չի տեսնում։ Նպաստ չեն տալիս։ Դրա համար Սամվել Կարապետյանը 150 հազար Իմ տղան 4 երեխա ունի։ Ասում է, լավ մեքենա ունես, տունդ լավ սարքել ես, հետո ինչ։ Երեխան պիտի մեծանա, չէ՞։ Կարող է ես մի կով եմ ծախել, մի գործ եմ արել, բայց դա չի նշանակում, որ իմ երեխուս փող չպիտի տան։ Էս սենց թե նենց, էդ ոնց ասեմ, էդ բնագավառին եմ ձայն տալու։ Ես եմ այտենց որոշել։ Շատ ավելի լավ, որ լավ լինի։ Այսինքն ես մենակ մեզ համար չեմ ասում, ես նոր ասեցի մեր Հայաստանի, մեր Սյունիքի, եթե մեր Սյունիքը բոլորն էլ գիտեն, էդ ես չեմ ասում, էլ ամբողջ աշխարհը գիտի, եթե Սյունիքը հանկարծ, հանկարծ Աստված չանի, եթե կընկնի տո Պուտինի, տո չգիտեմ Թրամփի կամ չգիտեմ մի զզվելի ոչնչություն Ալիևի, մենք Երևան էլ չենք ունենալու։